Зарманковим є смішною Коанцялін. Коанцялін є в танджаліць, є в панцалі. Інчпес ес ду, катрель айткан єркар чомпа, єрп нахачоту єркінг те єгелампац. Інчпес ес ду мегві наман анкам туйніц нектар кагел, мегер камел дарнуцюніц. Անդխտության քո կսկիցը դարձրել կռունգ եւ հորովել դարձրել վերքդ ցավդ խորունգ երբ հեղեղներն անց են կացել հոխորտալով ինչպես ես դու քո աղբյուրի մի բահ ջրով միշտ շեն պահել ջրաղացը ձորի խորքում նոր կյանք տվել ծեցված արտին ջարդված այգում հազար անգամ դուն գնելով ինչպես ելար Ոնց ապրեցիր հազար անգամ երբ դու մեռար Ինչ հրաշքով չմարեցիր Ինչպես նրանք որ մեծ էին հրդեհ էին Իսկ դու կրակ Բայց գիշերվա մթության մեջ հազար հուր Դու այնպիսի կրակ էիր Այնպիսի հուր որ վառվում էր պաղած քարին դրակալի Շինականի ցուրտ հյուղակին կրակ տալիս որ վառվում էր քո դուստրերի մութ աչքերում, արյուն դառնում որդիներիդ երակներում, որ օջախ էր խաղաղ կյանքում, խաղաղ օջախ, թոնրի կրակ, ծխանի ծուխ, կերոն օջախ, բայց վրեժի ահեղ բոց էր ահեղ մարտում և հրախաղ, որ հաղթանակ է ավետում, և չի մարել նա դարերով մահամնա, մնացել է, որովհետև որովհետև մի հուր է նա, որ չի մարում օտար հողմից, այլ արծարծվում և ավերիչ հրդեհի պես, չի տարածվում։